Ողջույն ձեզ, սիրելի հայրենակիցներ. Մեկ տարի է անցել այն աղետալի արհավիրքից, երբ թուրք-ադրբեջանական տանդեմը սանձազերծեց պատերազմ Արցախի և հայ ժողովրդի նկատմամբ. Եվ այս մեկ տարվա ընթացքում այսօրվա իշխանությունները, պետությունը, պետության ղեկավարությունը գնահատանքի չի արժանացրել ոչ միայն մեր հակառակորդների Թուրքիային և Ադրբեջանի, այլև այն իրողություններին, որ այսօր կատարվում է Հայաստանում, ինչն է բերել պատերազմի, ինչու մենք պատերազմում պարտվեցինք և ինչ ենք հիմա անում հետագայում անվտանգությունը ավելի ամուր հիմքերի վրա դնելու համար։ Դրա փոխարեն, սիրելի հայրենակիցներ, նրանք փորձում են այդ պարտության բեռը գցել ուրիշների վրա, գցել նախնիների վրա, գցել մանավանդ միայն բանակի վրա, ասելով, որ մենք ձախողել ենք բանակաշինությունը, ասելով, որ բանակում խնդիրներ են եղել, ասելով, որ բանակը անձեռնմխելի է, այնինչ բանակը մեր և ձեր միջոցներով է կառուցվել, ձեր հետ միասին հայ ժողովրդի ծոցից է դուրս եկել բանակը, և բանակը երբևից է անձեռնմխելի չի եղել, սիրելի հայրենակիցներ, բանակը գտնվել է մշտապես վերահսկողության ներքո, քաղաքացիական, ժողովրդավարական, հասարակական, ըստ էության ձեզանից յուրաքանչյուրի ընտանիքից դուք ձեր սեփական դեսպանն եք ունեցել բանակում ձեր որդիների կերպարով, և դուք տեսել եք, թե ինչ է կատարվում բանակում, բանակը կառուցվել, զարգացել է, բանակը կարողացել է Արցախ ազատագրել, Հայաստանի Հանրապետության սահմանները անառիկ պահել, և կարելի ասել, որ Հայաստան Արցախ անվտանգային մի հզոր միջավայր ձևավորել, որը որ գործուն է եղել մեր տարածաշրջանում, և հիմա իհարկե այլ գործուն է Հայաստանը առանց Արցախի կամ Արցախը այսպես անկլավային վիճակում, և ընդհակառակ նետերի ունեցել, այս իշխանություններն են բանակը քանդել, հարվածել ամեն օր բանակին, կադրային փոփոխություններով, պաշտպանության նախարարի, գլխավոր շտաբի, պաշտպանության բանակի և այլ հրամանատարների արագ փոփոխություններով և քաղաքական կախվածության մեջ գցելով նրանց, կառուցվածքային փոփոխություններով ուրճացնելով կենտրոնական ապարատը և կրճատելով մարտական մոբիլիզացիոն ստորաբաժանումները, փոփոխություններ անելով և ոչ արդյունավետ սպառազինության գնումներ կազմակերպելով, և ի վերջո նաև իրենց քաղաքականության համահունչ բանակը PR-ի մակարդակի հասցնելով, նրա զարգացման գործընթացը իջեցնելով սովորական տնտեսական մակարդակի, և այդ է պատճառներից մեկը, որ այս պատերազմում պարտություն կրեցինք, պարտություն կրեց ոչ թե բանակը, սիրելի հայրենակիցներ, այլ պետությունը, պետական կառավարման ցածր մակարդակը, պետության բոլոր հնարավորությունները ռազմական ռելսերի վրա չտեղափոխելը, բանակին միայնակ թողնելը, կարելի է ասել, որ այս օրերին հնչում են այսպիսի խոսքեր, որ բանակը խոսք էր տվել ոչ մի քայլ ետ սկզբունքով պայքարելու, 260 կիլոմետրից ավել տարածքում ոչ մի քայլ ետ սկզբունքով հրամանատարներն ու զինվորները կռվել են, իսկ ուր էր այս պետության ղեկավարությունը, երբ մխրճում տեղի ունեցավ հարավային հատվածում և չկարողացան գնալ բանակին թիկունք կանգնել, վերախմբավորում անել և բանակի այդ դժվար հատվածին բանակի կողքին և հրամանատարի զինվորի կողքին կանգնել, այնինչ սեփական կամահարանքի վերածեցին, չափից ավելի սկսեցին գովաբանել իրենց գործունեությունը վերջին տարիների ընթացքում, շքանշաններով, մեդալներով պարգևատրելը
շարքային հասարակ, ինչպես իրենց մոտ ընդունված է, դրամական պարգևավճարի մակարդակի իջեցրեցին։ Եվ ամբողջ այդ պարտության տարածքում ուղղությամբ պարգևատրեցին, խրախուսեցին տարբեր կոչումներ եւ տարբեր շանշաններ տալով։ Այս իրավիճակում չափազանց դժվար պայմաններում ենք մենք այսօր գտնվում, բայց այս ամենից ելքա, սիրելի հայրենակիցներ, ես ուզում եմ անդրադառնալ երեք կետի, որ այս իշխանությունները բանակի նկատմամբ ամբույթ վերաբերմունքով, անգրագետ կառավարմամբ և կարելի ասել նաև դավադիր գործողություններով չկարողացան ապահովել ոչ բանակի զարգացումը, ոչ պատերազմի ժամանակ հաջողությունները, ոչ էլ այսօրվա անհաջողությունների այն շարանը, որ մենք ունենք արդեն Հայաստանի Հանրապետության սահմաններում։ Ինչ չեն արել, ինչ պետք է անեին և ինչ են նշված եղել մեր ծրագրերում, եթե մենք լինեինք իշխանության։ Առաջին հերթին պետությունը, կառավարությունը, անվտանգության խորհուրդը պետք է բոլոր ուժերը, նաև զինվորական, ռազմական, փորձագիտական բոլոր հնարավորությունները օգտագործեին և վերանայում անեին, որի ընթացքում կորոշվեր յուրաքանչյուր պետական կառույցի գերատեսչության դերը, նշանակությունը և գործողությունները։ Այդ դեպքում շատ-շատերը այսօրվա իշխանությունների չէին ասի, որ թող ուսանողները վերցնեն այսպես ինժիներական սարքավորումները, բահերը և գնան սահման խրամատներ փորեն։ Նրանք կիմանային, որ պետությունը ունի այդ բոլոր հնարավորությունները, ինժիներական և շինարարական ամբողջ ներուժը և նաև անձնակազմի մոբիլիզացիա անելով տանել և սահմանը կահավորել։ Չեն արել իրենք։ Նոր իրականության մեջ ենք, կառուցվածքային և նաև աշխարհագրական և նաև տեղագրական առումով փոխվել է անվտանգության միջավայրը, բայց այս իշխանությունները փոխանակ բանակը ամրապնդեն, փոխանակ կառուցվածքային փոփոխություններով ավելի արդյունավետ դարձնեն, ավելի հզոր դարձնեն նաև ամբողջ ռազմական ներուժը, նկատի ունեմ նաև այլ ուժային կառույցները, նրանք այլ բան են անում, նրանք իրականում, ճիշտ եք ասում, քանդում են, պոպուլիզմի են վերածել, ինչ է նշանակում այս դժվար իրավիճակում անցնել 1.5 տարվա ժամկետային ծառայության կամ 5 տարի մեկ մոբիլիզացիա անել։ Այդպես հնարավոր չէ, հարգելի հայրենակիցներ։ Տեսեք, առաջին գծում նայում ես հակառակորդին, պարբերաբար նոր այսպես զորանոցներ, մշտական տեղակայման վայրեր, նոր դիրքեր են կառուցում։ Ինչ ենք մենք տեսնում հակառակ կողմին? Ոչ մի բան, որովհետև առաջադրանք հստակ չկա բանակի։ Եվ վերջինը, սիրելի հայրենակիցներ, սպառազինությունը և սպառազինությունը յուրացնելը, ժամանակակից տեխնոլոգիաները, ճշգրիտ միջոցները սպառազինության և դրանք զորավարժությունների ամենօրյա պատրաստության արդյունքում հասնելը կատարելագործման ամենակարևոր գործողություններից մեկն է։ Մեր ժամանակ, այսպես կոչված նախկինների ժամանակ, ամենահզոր զորավարժություններն են անցկացվել։ Էլ չեմ ասում 25, մեր երկրի 25-ամյակի ժամանակ կազմակերպված հզոր զորահանդեսը։ Մենք տեսնում ենք նաև նույն զորավարժությունները հակառակորդի մոտ։ Ինչ է մեզ մոտ կատարում, միթե մեր բանակի վիճակի չէ պատրաստության և նաև մարդունակության աստիճանը բարձրացնելու և ցույց տալու համար խոշոր զորավարժություններ անել։ Իվիճակի է, սիրելի հայրենակիցներ, բանակը այսօր իվիճակի է դիմադրել, պարզապես առաջադրանքներ չկան, և այս իրավիճակից դուրս գալու ամենամեծ հնարավորությունը բանակը ունի, որովհետև այն գտնվում է ուղղահայաց ենթարկվածության, հրամանատարության և համապատասխան կարգապահության ներքո։ Եվ
խոսեցին բարակի մասին։ Մենք այստեղ յուրաքանչյուրս այս հավաքի ընթացքում առաջնորդներ ենք, որովհետև ամենաառաջինն ենք գիտակցում, որ այս դիմադրողական շարժումը մենք պետք է ձևավորենք։ Եվ իմ խնդրանքը, մեր բոլորիս խնդրանքը, դուք մեր ամենափոքր ստորաբաժանման հրամանատարներն եք, եթե ձեզանից յուրաքանչյուրը 5, 6, 7, 1 ջոկի կազմով համախմբի եւ ես մեր դիմադրողական ալիքը, դիմադրողականության ալիքը, այսպես թափանիվի ընթաց ստանա, ապա մենք մեր առջև դրված խնդիրները կկատարենք, թույլ չենք տա Հայաստանի թուրքացմանը, եւ Արցախը ընդմիշտ եւ հավերժ կլինի հայկական։ Շնորհակալություն։